Գյումրիում շարունակվում են մեր պետականության կազմավորմանը նվիրված տոնակատարությունները, հայկական երկու պետությունների կազմավորման ու նաև ընտանիք մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի հիմնադրման 25-ամյակին նվիրված տոնակատարությունը մեկնարկեց զինվորական նվագախմբի հնչյուններով Հայաստանի, Արցախի ու Ջավախքի պատանիների եռագույն քայլերթով, ինչին հետևեց կենտրոնի Բաքում երախտագիտության հուշաքարի բացումը, բացման պատիվն էլ ընտանիքի բարերարներինն էր։ Այն ժամանակ մենք միջոցներ էինք փնտրում ընտանիք կենտրոնին աջակցելու համար։ Մենք այն կառուցեցինք մեր ուժերով առանց պետական աջակցության։ Նույնիսկ հայտնի երգչուհի Էդիտա Պիեխան եկավ եւ 5 բարեգործական համերգ տվեց ընտանիքին աջակցելու համար։ Միջոցառումների շարքը բազմազան էր։ Հոբելյանական ցուցահանդեսի ընթացքում հյուրերը ծանոթացան սաների ձեռքով պատրաստված արհեստի, արվեստի ու ռոբոտաշինության ոլորտում կատարած աշխատանքներին, այնուհետև մասնակցեցին կենտրոնի հատուկ կարիքներով սաների համար նախատեսված վերելակի շահագործմանն ու Այբուբենի դասարանի հանդիսավորվածման արարողությանը։ Ջերմության կարիք ունեցող երեխաներին համատեղել, օգտավետ լինել նրանց։ Այդ կաղապարի շուրջ համախմբվեցին, միավորվեցին շատերը և ծնվեց ընտանիքը։ Գյումրու ընտանիք կենտրոնն առաջինն էր հետաղետյալ Գյումրիում, որն իր տնակային տանիքի տակ հավաքեց ծնողազուր, քաշմանդամ և սոցիալապես անապահով դեռահասներին։ Մինչև 2000 թվականը 18 տարի կենտրոնը 1300 դեռահասի արտադպրոցական կրթությունը կազմակերպում էր տնակներում։ Հայ և օտարազգի բարերարներ ֆրանսահայ Ժակ Մաթոսյանը, Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավոր Ֆրանսուա Ռոշ-Բլուանը, Սեն-Շամոնի քաղաքային խորհրդի անդամ Էմանուել Մանդոն և շվեցարական Սեդրիկ Մարտեն հիմնադրամի նախագահ Ժան Մարտենը, կարևորելով ընտանիքի գործունեությունը, իրենց ներդրումներով Անի թաղամասում գտնվող կիսակառույց շենքը վերածեցին ընտանիք կենտրոնի մեծ ընտանիքի համար ամուր հիմքերով հուսալի տանիքի։ Այսօր կենտրոնի գործող 101 բազմաբնույթ ազգային արհեստի և արվեստի ուսումնական խմբերում սովորում են 1520։ Կենտրոնի բարեկամներից Ֆրանսուա Ռոշ-Բլուանի 32-րդ այցն է Հայաստան, 13 այց էլ Արցախ է կատարել ու իրեն 1/4-ով հայ է զգում։ Արցախում վերջին այցը եղել է ապրիլյան քարորյայից հետո, այցելելով սահմանային դիրքեր, խրախուսել է մեր դիշկապահ երիտասարդներին ու հիացել նրանց խիզախությամբ։ Այսօր էլ հիացավ ընտանիքի սաների տաղանդով ու ձեռքի աշխատանքներով։ Նրանք անկախության սերնդի երիտասարդներն են ու պաշտպանում են իրենց հայրենիքը։ Ընտանիք կենտրոնն իր սաների ձեռքով պատրաստած պարգևներ ու շնորհակալագրեր էր պատրաստել բարի կամքի տեր բոլոր այն մարդկանց, ովքեր մերձավորների խնդիրների լուծման հարցում իրենց պատասխանատու են զգում։ Կրթության ու գիտության նախարարությունն էլ պարգևներ էր պատրաստել ընտանիք կենտրոնի հիմնադիրներին։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Առաջին ալիք։